ենք կալուտքի փոխել, պիտի բացենք ժիկսկի ամանի կափարիչը, որպեսի կալուտքին հանելուց կարանանք պորշինը հետ տանք, չէ ժիկսկը հետ գնալու տեղ չի ունենա և չենք կարա հետ բրխենք այդ կալուտքի պորշինները. Կալուտքը փոխելու համար պիտի հանենք օգտընթանող սուպորտը, որը ձգված է հետևի կողմից երկու բոլտերով, և դիմացից այս երկաթով անվրանում, հետևի բոլտերը պաշտպանված են կափարիչով, հանում ենք կափարիչը, որի տակին մեր բոլտերն են արդեն։ Չկավա չեն իլ դրանով այկո չի հարմանում հանդվում չէ չկավա չկավա Բոլտերը քանդելուց հետո պորշինը բրդենք հետ, եթե այս ձևով չի հելնում, կամ հանելուց հետո պորշինը բրդենք հետ, որպեսի նոր կալուտկաները տեղավորվեն իրենց տեղը։ Եթե չեն հելնի, շուրատվորկով կամ հատուկ գործիք կա, որը սեղմ է հետ պորշինը։ Ich habe es nicht. Ich habe es nicht.
Չեկա հենա։ Որ մաշվում է, իշնում է հենա կա։ Մեր ես դիսկեր տաշելու կարի կար կար։ Հանում ատենք 8000 կալոտ կեքի չապսերը։ Սեր կաթա մտնում է Պորշինի մեջ։ Որ մտնի տեղը, թե չէ չի մտնի։ Եթերը ձգելուց հետո տեղադրում ենք այս էր կաթը, որը ամրացվում է սուպորտը դիմացից։ Վերջում էլ դնում ենք պլաստմասները, որոնք փակում են բոլտերը, որպեսզի կեղծ չլցվի դա, քանի որ սուպորտը սողում է այդ բոլտերի վրա, որով վրով էլ գնում է հետ ու առաջ, տորմուս տալոց։ Վերջացնելուց հետո մի քանի հատ տորմուզ ենք տալի, որպեսի սուպորտը կանգնի այդ ճիշտ տեղը։ Մի քանի հատ տորմուզ տալուց հետո մեր սուպորտը կանգնեց իր ճիշտ տեղը։ Տարբերությունը ակնհայտ երևում է։ Վերջ արդեն կարող ենք տեղադրել ագիր տեղը։ Արբերություն ձախկոմի, աչկոմի կալոտկի վրա կա դաչիկ, որը ցուցատալի, որ կալոտկեն մաշվելը, երբ որ այս դաչիկը կպնում է ներկաթին ենքանա մաշվում կալոտկեքը։ Ճառաջ։ Մի քանի ճկալու պատոլում են։
Տաճիկը հանելու համար ուղղակի հետ ենք քաշում, պրոստը հանեցինք, որ ավելի պարզ լինի։ Տաճիկի անց ներկայացնում եմ կանտակտ, որը շատ մաշվելու դեպքում կսվում է բարաբանին, ու արդեն կանտակտը տալիս, որը ցույց է տալիս, որ արդեն կալոտկեն մաշվել է։ Որպեսզի որ շատ չթողեն կալոտկեն մաշվի, կարող ենք արդեն դաշը դաճիկն է չփոխենք, քանի որ շատ մաշվելու դեպքում դաճիկը փչանում է, արդեն պիտի դաճիկը նույնպես փոխենք։ Ավելա մի քիչ շուտ փոխենք աջ կողմի կալոտկեն, որ անիմաստ չփոխենք դաճիկը։ Սարի տեղ կաթը։ Հա, սկզբում եք կաթ տեղադրենք դաճիկի վրա, ձախ կողմի նմանելի հետ ենք բորդում պորշինը, տեղադրում ենք կալոտկեն, որից հետո մեր վարչում արդեն միացնում ենք մեր դաճիկը իր տեղը։ Մի խոսքով մեր դաճիկը ցույց է տալի հաշվետվությունը, երբ մեր դաճիկի վրա է կտարի գտնող երկաթը սկսում է կսվել մեր հս տալերկին, որի միջոցով ավտոն տալերկին համարվում է մինուս, և գնում է կամպյուտերին մինուսը դաճիկով, որով էլ երբ մեր կամպյուտերը հասկանում ավտոյ, որ կալոտկեքը մաշված է։